Գիտես ինչ, Հայաստան, կեզ հետ մենք այնքան երկար ենք ապրել, որ մեր ծիծաղն ու լացը դարձել է մոր մանկան փոխհարաբերություն, դարձել է զրույց մի ավանդական, ավելին, մտերիմ մի խոսակցություն։ Գիտես ինչ, Հայաստան, էլ ախ ու վաղ չանենք, մենք քո մեջ, դու մեր մեջ այնքան ենք փորփրել, և մենք քո դու մեր եղածն այնքան ենք լույս աշխարհ հանել, որ արդեն գիտենք, թե որքան արժենք, և միմյանց գովելու կամ հաջողախոսության բնավ հարկ չունենք։ Հետո գիտես ինչ, Հայաստան, դու մեր, մենք քո համար այնքան ենք տարապել, որ հիվանդացել ենք միմյանց սիրուց, ու վաղուց, դեռ մանկուց դարձել ենք հանրահայտ ողջ աշխարհի մեջ։ Ի վերջո գիտես ինչ, Հայաստան, քո կլոր ու մեծ արևով, քո բիբլիական սարով ու քո խորությամբ մեր աչքերի մեջ այնպես ես նկարվել, որ աշխարհի ուզած այդ անկյունում անգամ մերով լինելը, թե ուզենանք էլ, չենք կարող ծրարել։